Վանաձոր քաղաքն է, լոռու մարզկենտրոն։ Հայաստանի հյուսիս արևելյան մասում Փամբակի ու Բազումի լեռնաշղթաների միջ լեռնային գոգավորությունը, իր հրաշք տեղադրությամբ, աշխարհագրական դիրքով ու հանքային աղբյուրների առատությամբ, հայոց այս բնակավայրը իրոք արժանի է հիացմունքի։ Գեղեցիկ է, կանաչապատ, բարետես ու զմայլող։ Կանաչ քաղաք, նաև այսպես կարելի անվանել նրան։ Չորս բոլոր լեռներ, լեռնաշղթաներ են։ Քաղաքը շրջագծվել է հենց իր շրջակա գահավիժող լեռների թավ անտարածածկով ու հրաշք կերպարանք ընդունել։ Քաղաքի միջով են անցնում Տանձուտ ու Վանաձոր գետերը։ Վանաձորը գուգարք աշխարհի սիրտն է, իսկապես սիրուն քաղաք, հարուստ բնության գեղեցիկ տեսարաններով։ Բնակավայրը 13-րդ դարից սկսել է անվանվել Ղարաքիլիսա։ 1829 թվականին Ղարաքիլիսա այցելած Խաչատուր Աբովյանը վկայում է, որ այստեղ հազիվ 500-600 բնակիչ կար, որոնք գաղթել էին Երևանից։ 1830 թվականին Արևելյան Հայաստանը Ռուսաստանին միանալուց հետո Ղարաքիլիսա են գալիս վերաբնակության Կարս, Արդահան, Բայազետ, Էրզրում քաղաքներից մի քանի հարյուր ընտանիք։ Բնակավայրը 1935-ին անվանափոխվում է Կիրովական, ի պատիվ հեղափոխական Կիրովի։ Խորհրդային իշխանության տարիների Վանաձորը բնակչության թվով, արտնաբերության ծավալով, մշակութային ու գիտական վերընթաց հաջողություններով Խորհրդային Հայաստանի երրորդ քաղաքն էր։ Նրա արտնաբերական ձեռնարկությունները տալիս էին հանրապետության համախառն արտադրանքի 7.9%։ Արդյունաբերական ձեռնարկությունների հարևանությամբ գործում էին միութենական նշանակության առողջարաններ ու հանգստյան տներ, ճամբարներ։ Քաղաքն այս շրջանում արդյունաբերական առողջարանային քաղաք խորհրդանշական անուններով էր ճանաչվում։ Սա Սուրբ Կամակատար Մատուռն է քաղաքի բարձունքում, կառուցվել է 17-րդ դարում։ Մատուռն ասես օրհնություն, որպես վերևից հսկում է հինավուրց շենի խաղաղ գոյությունը։ Գուգարած թեմի առաջնորդանիստը և Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցին արարվել են վերջին տարիներին։ Երախտապարտ Վանաձորցու ստեղծագործ մտքի թռիչքի արդյունք է Ղարաքիլիսայի հերոսամարտի վայրում կանգնած այս մատուռ։ Կառուցվել է 2008-ին, լորվա գեղեցկուհին գողտրիկ անկյուններ շատ ունի։ Սա Լճեր կոչվող հատվածն է իր գեղեցկատես ուրենիներով։ Իսկ ահա երեկոյան լույսերի մեջ բազմամարդ զբոսայգիները հուշում են, քաղաքն ապրում է։ Վանաձորցիները բարի են իրենց նկարագրով, հյուրընկալ, պատվավոր իրենց կեցվածքում։ Շատ հանգիստ քաղաք է Վանաձորը, ու գնալով այն գեղեցկանում է առավել, քան էր նախկինում, հպարտանում են վանաձորցիները, ավելանում են հանգստի սպասարկման կառույցների թվերը։ Սա նորաբաց ջազ սրճարանն է, մի տարի առաջ է բացվել։ Երկրորդ հարկում դեռ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Հենց նախասրահում վանաձորցի նկարիչների գործերն են։ Ամեն անգամ մի նկարչի հնարավորություն է տրվում ցուցադրել իր գործերը, նշում է տնօրինությունը։ Գեղեցիկ է սրճարանը, ժամանակակից, հետաքրքիր դիզայնով, արդեն իսկ ամենասիրելի հանգստի վայրն է դարձել քաղաքի բնակչության։ Կա կենդանի երաժշտություն։ Վանաձորը նաև մի փառահեղ անուն էլ ունի, Վարպետների քաղաք։ Անունը արդյունք է նրա մարդկանց աշխատանքային հարուստ ավանդույթների ու վաստակի։ Սա Լևոն Դարբինյանի դարբնոցն է։ Լևոնը քաղաքի հայտնի զինագործներից է, հետաքրքիր գործեր ունի, զբաղվում է դարբնության ամենատարբեր ճյուղերով՝ գեղարվեստական կռում, դամոկլյան պողպատագործություն, դարբնային արձանագործություն և այլն։ Այս դանակն ունի մոտ 415 շերտ։ Ինչպես ամենուր Վանաձորում էլ առկա է զբաղվածության հարց։ Խորհրդային տարեշրջանին հաջորդած ժամանակահատվածում փոխվել է պատկերը,
սոցիալ տնտեսական կյանքում։ Ինչ հրուզվել է խորհրդային վարչակարգը, դադարել են գործել խոշոր ձեռնարկությունները։ Ուստի և քաղաքը զրկվել է արդյունաբերական քաղաք անվանումից։ Այսօր Վանաձորում հիմնականը մանր ու միջին բիզնեսն է, վերամշակում, սպասարկման ոլորտ, առևտուր։ Ճիշտ է, չկան արդյունաբերական այն հզոր համալիրները, բայց քաղաքը մնացած ոլորտներում կարողացել է պահպանել իր բարի ավանդույթներն ու լավագույն սովորույթները։ Այսօրվա Վանաձորն ապրում ու շնչում է ժամանակակից քաղաքին բնորոշ կյանքով։ Թեև իմ քաղաքապետության 16 տարիներին կատարվել են բազմաթիվ գործեր, այնուամենայնիվ քաղաքը դեռ շատ խնդիրներ ունի։ Համայնքային հիմնահարցերի մասին իր խոսքում նշում է քաղաքապետ Սամվել Դարբինյանը։ Համայնքը ապրող օրգանիզմ է և անհնար է պատկերացնել մի բնակավայր, որ ազատված լինի հարց հոգսերից։ Մի հարց լուծեցիր, առաջանում է մյուսը և այսպես անընդհատ շարունակում է նա։ Որպեսզի քաղաքը մնա քաղաքային տեսքի մեջ, մշտական ուշադրություն է պահանջում։ Կանաչապատում, բարեկարգում, սանիտարական վիճակի հսկում, մաքրություն, սրանք հարցեր են, որ ամենօրյա շարունակական աշխատանք են պահանջում։ Քաղաքային իշխանությունն իր ծրագրային բոլոր աշխատանքները համաձայնեցնում է բնակչության հետ։ Քաղաքապետի կողմից պարբերաբար կազմակերպվում են մամուլի ասուլիսներ, որտեղ նա լրատվամիջոցներին իրազեկում է քաղաքի հարցերի մասին։ Այսպես հարցերը ներկայացվում են համակաղաքային քննարկման։ Ներկա պահին Վանաձոր համայնքում առկա է ճանապարհների բարեկարգման հարց։ Պետք է հատկանշել, որ Վանաձորը նախատեսված է եղել 150,000 բնակչի համար։ 1980 թվականին քաղաքի բնակչությունը հասել էր 180,000-ի։ Ներկա դրությամբ քաղաքում ապրողների թիվը կազմում է 84,000։ Բնակչությունը նվազել է, սակայն բոլոր կոմունիկացիաները մնացել են նույնը։ Ճանապարհները, ջրագծերը եւ այլն, իրազեկում է Սամվել Դարբինյանը։ Տասնյակ տարիներ երազել ենք Վանաձորի շուրջօրյա ջրամատակարարման հարցը լուծել եւ 2010 թվականից սկսվեց արդեն նախագծվել, կատարվել աշխատանքներ եւ KfW բանկի կողմից 17 միլիոն եվրո հատկացվեց եւ քաղաքի ջրամատակարարման խնդիրներն սկսվեց լուծվել, բայց այդ ընթացքում նաեւ շատ-շատ փողոցներ քանդվեցին, շատ-շատ փողոցների ասֆալտապատման խնդիր բարձրացավ, բայց այնուամենայնիվ գոնե շուրջ օրյա ջրամատակարարում ունեցանք։ 17 թվականին լրիվ կավարտվի, ջրամատակարարում անցկացնելուց հետո միանգամից փողոցների մասնակի վերանորոգումներ կարվի դարոժնիկ կազմակերպության կողմից, բայց այնուամենայնիվ դրանք լիարժեք չեն, դրա համար էլ ասիական բանկը բավականին մեծ գումարներ կտրամադրի եւ քաղաքի ասֆալտապատման աշխատանքները գրեթե ամբողջությամբ կարվի։ Վանաձորում կա բազմաբնակարան շենքերի տանիքների բակերի բարեկարգման խնդիր։ Երկրաշարժ տեսած քաղաքը երկար տարիներ է լուծում է անօթևան մնացածների հարցը։ 26 տարի անցել, սակայն դեռ չի լուծվել թվով 84 բազմաբնակարան շենքերի ամրացումների հարցը։ Դրանք երկրաշարժից հետո վթարայնության աստիճաններ ունեցող շենքերն են, այդ շենքերում ապրում են 3200 ընտանիքները, մոտ 18,000 բնակիչ։ Բազմիցս դիմել ենք կառավարությանը և կառավարությունը պատասխանել է, որ 15 թվականից արդեն խնդիրը լուծում կստանա։ Վանաձորում գրեթե կարգավորվեց երկրաշարժի հետևանքով անօթևան մնացածների խնդիրը, մնացել է ընդամենը 34 ընտանիք, որից մի մասն էլ Հայաստանում չեն, մենք ինչքան էլ որ փնտրեցինք նրանք չգտան և 24 ընտանիքներ են հիմնականում մնացել հերթացուցակում, որը Գլենդել Հիլզը նախատեսեց Վանաձորում բնակարան կառուցի։ Իհարկե մենք տեղը միանգամից հատկացրեցինք, բայց չգիտեմ ինչու բնակարանաշինությունը պետք է սկսվեր դեռ անցած տարի հունիսին, բայց հետաձգվեց և մինչև այսօր դեռ այդ հարցը մնաց կախված, իսկ մնացածների հարցերը նաև 12 բնակարաններ
Վանաձորի քաղաքապետարանը եւ Վինպերկ ՍՊ-ն համատեղ գործնեության, բայց ամբողջությամբ Վինպերկ ՍՊ-ի գումարներով կառուցվեց այդ բնակարանները, մենք կարողացել ենք այս ժամանակի ընթացքում կարգավորել նույնիսկ ոչ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների հարցը եւ շուրջ 80 ընտանիքների արդեն իսկ բնակարանով ապահովել ենք եւ եւս 8-ը այսօր կառուցման ընթացքում է գտնվում։ Սա Ստեփան Զորյանի տուն-թանգարանն է։ Ծննդով վանաձորցի հայ տաղանդավոր արձակագիրը այստեղ ապրել է 3 տարի։ Այն հանդիսացել է նաև նրա ամառանոցը։ Ահա թե ինչպես է Ստեփան Զորյանը իր գրադարանի աղջիկը գրքում նկարագրել հայրենի քաղաք։ Մեծ չի մեր քաղաքը, բայց սիրում է։ Մի կողմը անտառը, մյուս կողմը սարեր, ետևը սարեր, առաջը սարեր, ու այդ սարերի արանքում մեր քաղաքը։ Լավ քաղաք է մեր քաղաքը, ամեն տան առաջ ծառ ու բաղչա։ Վանաձոր քաղաքը հարուստ մշակութային կյանքով է ապրում։ Ոլորտի գրեթե բոլոր կառույցները նորոգ վիճակում են։ Վերջերս է վերանորոգվել Էդվարդ Կզարթումյանի անվան երաժշտական դպրոցը։ Վերանորոգման ենթակա է մնացել Գեղարվեստի դպրոցը։ Ահա Շառլ Ազնավուրյանը նկարող Մշակույթի պալատը։ Ներկայանալի տեսքով գեղեցիկ գիշենք։ Երկրաշարժի ժամանակ վնասվել էր, վերակառուցվել է 2003 թվականին։ Քաղաքային բոլոր միջոցառումները անցկացվում են Մշակույթի պալատում։ Այստեղ է գործում Բոհեմ կամերային թատրոնը։ Կան մանկական ստուդիական խմբակներ՝ բարային, նկարչական, դիզայներական։ Մշակույթի պալատում է գործում նաև Գրիգոր Հախինյանի անվան «Հորովել» երգի պարի ժողովրդական անսամբլը։ Անսամբլը մեծ ճանաչում ունի ոչ միայն Հայաստանում, այլև նրա սահմաններից դուրս։ Այն ստեղծվել է 1958 թվականին։ 1972-ին նրան շնորվել է պետականի կոչում։ Բազմաթիվ մրցանակներ, պատվոգրեր ու շնորհակալագրերի արժանացած անսամբլը այսօր էլ շարունակում է իր փառավոր գործը։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղն է սա։ Կենտրոնի մշտական գործող ցուցասրահում գեղեցիկ գործեր շատ կան։ Սրանք կենտրոնի փոքրիկ սաների աշխատանքներն են, որոնց վրա ասես լուրջ արհեստավարժ մասնագետ է աշխատել։ Արտադպրոցական ուսուցողական կենտրոնը ստեղծվել է 1984 թվականին, ունի 30-ից ավելի արվեստի խմբակներ՝ ասեղնագործություն, կարպետագործություն, գոբելեն, նկարչություն, պապեմաշե, տիկնիկ, խամաճիկների խմբակ և այլն։ Հետաքրքիր են առանձնապես ձեռքի աշխատանքները։ Գործերի թեմատիկան վերցված է հայկական մանրանկարչությունից և զարդարվեստից։ Ահա սրանք հայկական կարատեսակներով ձեռագործեր են։ Ցանկացած հանրապետական փառատոնի կենտրոնը ներկայանում է իր գործերով և անպայման վերադառնում պատվոգրերի, շնորհակալագրերի արժանացած, ասում է տնօրեն Կարինե Գլոյանը։ Սա Վանաձորի կերպարվեստի թանգարանն է։ Այն բացվել է 1974-ին որպես Հայաստանի ազգային պետական պատկերասրահի մասնաճյուղ։ 79 թվականին վերակազմավորվեց որպես ինքնուրույն կերպարվեստի թանգարան։ 87-ից թանգարանը գտնվում է քաղաքապետարանի ենթակայության տակ։ Թանգարանում երիտասարդ արվեստն է, հիմնականում 20-րդ դարասկզբից սկսած մինչև մեր օրերը։ Սրահները թեմատիկ են։ Սա Վանաձորի նկարիչների գործերի սրահն է։ Լողի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցն է սա։ Այստեղ գործում են ջրագնդակի և լողի խմբակները, որտեղ պարապում են 400-ից 500 մարզիկներ։ Մարզադպրոցը գործում է 2005 թվականից։ Ջրագնդակի խմբակը դեռ նոր է, սակայն լողի գծով դպրոցը տվել է հանրապետական չեմպիոններ։ Այժմ են պատրաստվում ենք ջրագնդակի Հայաստանի առաջնությանը, ասում է դպրոցի տնօրեն։ Քաղաքում ակտիվ է սպորտային կյանք։
Վանաձորը հարուստ է նաև կրթական գիտական հաստատություններով, ինստիտուտներ, տեխնիկումներ, քոլեջներ, որտեղ սովորողների թիվը մոտ 8000-ի է հասնում։ Քաղաքում առաջնակարգ բույ է համարվում, այդպես էր ի սկզբանե, մանկավարժական ինստիտուտը, որը ընթացիկ տարվա ապրիլի 30-ի կառավարության որոշմամբ դարձել է համալսարան։ Այժմ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանն ունի 5 ֆակուլտետ։ Հիմնադրվել է 1969 թվականին։ Սկզբում 5 մասնագիտության գծով են պատրաստվել կադրեր։ Այժմ մասնագիտությունները 31-ն են։ Եվ կա 11 մագիստրոսական ծրագիր, ասում է համալսարանի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը։ Շրջանավարտների ընդհանուր թիվն անցնում է 22,000։ Բույի 300 դասախոսական կազմի 52% ունեն գիտական աստիճաններ և կոչումներ, 12-ը դոկտորներ են։ Գնալով դիմորդների թիվը նվազում է, և այս տարի հայտարարություն էր տրվել 18 մասնագիտությունների գծով ընդունելություն, իրազեկում է ռեկտորը։ Այսպես ահա անցած տարվա 425-ի փոխարեն, այս տարի առաջին կուրս են ընդունվել 338 դիմորդներ։ Մի քանի տարի առաջ, 2008 թվականին, բուհի ուսանողների թիվը արդեն հատել էր 5000-ը, հիմա պակասում է, այս կամ այն պատճառով, սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառներով, ուսանողների թիվը 3200 է։ Որպես առանձին ուսումնական հաստատություն, բուհը Վանաձորում առաջինն է, դրանից առաջ, 10 տարի առաջ հիմնադրվել է Պոլիտեխնիկի մասնաճյուղը, որպես մասնաճյուղ, իբրև առանձին բուհ, առաջինը մանկավարժական ինստիտուտն է եղել, որը Երևանի հերրական մանկավարժական ինստիտուտի իրավահաջորդն է, բայց մեզ մոտ ընդունելություն է կազմակերպվել առաջին տարին նաև ցերեկային մասնագիտությունների գծով, նկատի ունեմ 70 թվականին։ Ինստիտուտի համասարան վերանվանվելու հանգամանքը ինքնանպատակ չէ, որովհետև մանկավարժական բուհը ունի որոշակի առաքելություն միայն մանկավարժ, հիմնականում միայն մանկավարժներ պատրաստելու, թողարկելու առումով, այս դեպքում մենք արդեն հնարավորություն ունենք ավելի գրավիչ, ավելի հետարքիր մասնագիտությունների պատրաստում կազմակերպելու, և բուհը մյուս տարվանից նախապատրաստվում է զուտ համասարանական կրթության մասնագիտությունների հայտարարությունների։ Քաղաքում գործում են 20 մանկապարտեզներ, ուր հաճախում են 2300 երեխաներ։ Մանկապարտեզներից 12-ը բարեկարգ տեսքի մեջ են, ութում կա նորոգումների անհրաժեշտություն, տանիքների նորացում, ներքին հարդարում և այլն, ասում է Սամվել Տարբինյանը։ Սա թիվ երկրորդ մանկապարտեզն է, սաների քանակը 190։ Մանկապարտեզը նախատեսված է 4 խմբի համար, շենքը վերակառուցվել է 2010 թվականին։ Արտասամանյան կազմակերպությունների հետ համաֆինանսավորմամբ հանդես է եկել նաև քաղաքապետարանը։ Մանկապարտեզը գեղեցիկ է, ժամանակակից, կոկիկ և մաքուր։ Ահա այսպիսին է Լոռու մարզի մարզկենտրոն Վանաձոր քաղաքը, իր պատմությամբ ու ներկայով այսպիսին են նրա մարդիկ։ Աշխարհի մեջ քաղաքներ կան շատ են գեղեցիկ, բայց իրովական ուրիշ է իմացեք մարդիկ։ Աշխարհի մեջ քաղաքներ կան շատ են գեղեցիկ, բայց իրովական ուրիշ է իմացեք մարդիկ։ Վանաձորն է կանանշ տանար ջանել համսի պես, որ կարոտ ու կանչում է սիրազյարի պես։ Վանաձորն է կանանշ տանար ջանել համսի պես, որ կարոտ ու կանչում է սիրազյարի պես։ Վանաձոր, Վանաձոր, ես քեզ եմ սիրում, Վանաձոր, Վանաձոր,